Xalqımız özünün milli və tarixi ənənəsinə çevirən Ադրբեջանի նախագահը Նովրոզի առիթով կյանքում առաջին անգամ շփվել է սեփական ժողովրդի հետ, կնոջ ուղեկցությամբ դուրս եկել Բաքվի փողոցներ, նկարվել ադրբեջանցիների զբոսաշրջիկների հետ, նույնիսկ ժպտացել ի պատասխան։ Նույն օրը Ալիևը կրկին հայտարարել է Ղարաբաղյան կարգավորման ձևաչափը չի փոխվելու, Արցախը բանակցությանը չի մասնակցելու։ Որքան էլ որ դագայթակղիչ լինի, լեզվակրվով չէ որ կարգավորվելու է հիմնահարցը եւ մենք դեռևս սպասում ենք համարժեք պատասխանի մեր այն մտածման, որ հանգուցալուծումը պետք է ընդունելի լինի 3 ժողովրդների համար։ Արտգործնախարարությունը վերահաստատում է Փաշինյան-Ալիև առաջիկա հանդիպմանը, խոսելու են կարգավորման սկզբունքների եւ տարերի տարընթերցումները բացառելու մասին։ Անհրաժեշտություն է առաջացել առաջիկա հանդիպման, ողքի մշակել ընդհանուր բոլորի համար ընդունելի մեկնաբանություն այդ 3 սկզբունքների եւ 6 տարերի եւ արդեն իսկ դրանից հետո հասկանալ թե ինչպես են շարժվում առաջ։ ՀԱՊ գլխավոր քարտուղարի պաշտոնակատարը հայտարարել է, որ անդամ երկրներին է ուղարկել նոր գլխավոր քարտուղարի հաստատման փաստաթղթերը։ Բելարուսի ներկայացուցչին չի հաստատում միայն Հայաստանը։ Երևանը ընդգծում է խնդիրը ոչ թե անձն է, այլ նման արտակարգ իրավիճակներում իրավական կարգավորումների բացակայությունը։ Քանի դեռ ամրագրված չէ սկզբունքը, թե ինչպես լրացնել այդ իրավական բացը նման իրավիճակների առաջացման պարագայում, մնացած զրույցների մասին խոսքը կարծում եմ դեռևս ավելորդ է մեր կողմից։ Իսրայելի վարչապետի որդու գրառումները եւ Թուրքիայի պատասխան սպառնալիքները Հայաստանն անընդունելի է համարում։ Բենյամին Նեթանյահուի որդին թուրք-իսրայելական հերթական սրացման համատեքստում Էրդողանին հիշեցրել է հայոց ցեղասպանության մասին։ Էրդողանն էլ Նեթանյահուին կոչ է արել քաշել որդու ականջը։ Իսրայելին başındaki մեզ համար անընդունելի է հայոց ցեղասպանության շահարկումը Թուրքիայի հետ հարաբերությունների որոշակի լարվածության ֆոնին։ Եվ սպասվող երկու փոխայցերի մասին մարտի 26-ին Հայաստան կժամանի Եվրախորհրդի խորհրդարանական վեաժողովի նախագահը, ապրիլի 2-ին էլ Հայաստանի արտգործնախարարը կմեկնի Եթովպիա ու Ռուանդա։ Դավիթ Սարգսյան, Գևորգ Միքայելյան, ժամանակատվական։